Եթե մենք նայում ենք 1897 թվականի ռուսական կայսրության առաջին եւ միակ փաստորեն համառուսաստանյան մարդահամարի տվյալները եւ դրանում նշված սոցիալական շերտավորումը, մենք տեսնում ենք, որ արդյունաբերական արտադրանքի կազմակերպման մեջ, այդտեղ նաեւ աշխատանքային ինժեներական օրինակ կադրերի եւ այլ հարցերում կարևոր դեր ունեն հայերը եւ ռուսները։ Այսինքն մի կողմից հայերն են որպես տարածաշրջանի գլխավոր առևտրաարդյունաբերող կապիտալիստական խավ, հա, մյուս կողմից տիտուլյար ազգն է ռուսական կայսրության, այսինքն անվանակիր ազգը, ռուսները, որոնք որ պարզ է պետք է այդ պետության մեջ ունենային գլխավոր որոշիչ դեր եւ նաեւ կրթական ցենզով իրենց իհարկե առանձնանում էին, պարզ է որ պետք է ունենային եւ քաղաքական հնարավորությունը եւ նաեւ կրթական ու տնտեսական։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։